Իսկ մենք շարունակում ենք համերգը եւ հաջորդը, սիրելի բարեկամներ, արդեն տրիո է։ Սա հայկական երկարվեստի բեմի ժողովրդական երգի ու ի վերջո նաեւ Ալլա Լևոնյանի երգացանկի ամենասիրելի երգերից մեկն է։ Այս երգի բավականին գեղեցիկ ու հանճարեղ ջազային կատարումը եղել է Տաթևիկ Հովանիսյանի կատարմամբ, սիրելի բարեկամներ, իսկ այսօր արևների աղջիկները այս երգը մեկնաբանել են իրենց տեսակով, որը առավել մոտ է Ալլա Լևոնյանի մեկնաբանմանը։ Եվ այսպես երգում են Մերին, Վարդուհին և Գոհարինեն, Մոկաց հարսներ։